Բարի լույս, օրդ բարին սկսում է իր աշխատանքը 21 TV եթերում, մեծ սիրով ու ուրախությամբ, ես Անահիտ Կիրակոսյանս, առաջիկա 1 ժամը կփորձեմ լինել հետաքրքիր ու լցնել ձեր օրը դրական լիցքերով։ Դրական լիցքերի համար պակասում է միայն լավ երաժշտություն, այնպես որ այս պահին հատուկ տեսահալվակ, հատուկ ձեզ համար։ Դինչելներս վերադարձանք եւ կրկին թաթերական ասպարեզում ունենք հրաշալի նորություններ, ինչի առիթով շնորհավորում եմ բոլորիս։ Լենուանս երկլեզու թաթերախումբը, որի կազմում ստեղծագործում են Երևանի թատրոնի եւ կինոյի պետական ինստիտուտի շրջանավարտները եւ ուսանողները, մասնակցել է Վալենսիայի Theater Residence միջազգային թաթերական փառատոնին։ Այս եւ ամենի մասին մենք այսօր կզրուցենք մեր հյուրերի հետ, մինչ այդ առաջարկում եմ դիտել հատված, որից հետո կվերադառնանք ու կխոսենք։ Belle à la petite torse, donne-moi le temps. Bogdan marche avec moi. Petit emblème de courage. Je me sens rempli d'amour pour vous trois. Հիշում եմ։ Կուզեի, որ հանկարծակի թևեր ունենայինք։ Արագ, որ սավառնեինք բարձր։ Երկու, ծառերից էլ մեջ։ Ու բոլորից անկատում։ Արագ, սահմանն անցնենք։ Արագ։ Դինչելներս արդեն պարզ դարձավ, այսօր մեր հյուրերն են բեմադրող ռեժիսոր Յուրա Կիրակոսյանը, բարի լույս, ինչպես նաև դերասանուհիներ Դոնա Թովմասյան, Սյուզաննա Արզումանյան եւ Ջուլիա Կիրակոսյան։ Կիրակոսյանների պակաս այսօր եթերում չենք ունենալու, բարի լույս աղջիկներ, ինչպես եք։ Բարի լույս։ Դուք ինչպես եք։ Մենք շատ լավ ենք, տրամադրությունը շատ բարձր է, որովհետև ունեք շատ լավ նորություններ եւ մասնակցել եք միջազգային փառատոնին։ Մի քիչ պատմեք նախ, առաջարկը եղավ փառատոնի կողմից, թե պրպտացել եք, իմացել եք եւ դուք եք դիմել, ինչպես է իրականացել։ Ճակատագրական է եղել, եթե անկեղծ, որովհետև ես հանդիպել եմ այստեղ խոհարար մի տղայի, ով նաեւ երաժշտությամբ էր զբաղվում ու մի քանի ամիս հետո ինքը հայտնվեց Իսպանիայում, չգիտես ոնց, ու ինձ գրեց, որ կա միջազգային փառատոն ու ուզում եմ, որ դու մասնակցես, ուղարկի հայտերը, վիդեո տարբերակ եւ այլն, այնինչ անհրաժեշտ է, ուղարկի տեսնենք, կանցնես թե չէ։ Ու մեզ հաստատեցին, մենք սկսեցինք աշխատել, իհարկե շատ ձգձգվեց մի քիչ, բայց մենք նպատակ ենք դրել, որ անպայման պետք է գնանք ու հասանք այնտեղ, բոլորին հուզեցինք, եթե անկեղծ հանդիսատեսի մեջ կար հայ համայնք, ռուս համայնք, իսպանախոս համայնք, ովքեր վերջում չծափարեցին։ Իրականում հա, ինձ համար թվաց թե անհաջողություն է, հա, պրավալ, վերջ։ Այսպիսի ռեակցիա ունեցա ես, բայց հետո երբ որ դահլիճի լույսերը վառվեցին, բոլորի մոտ արցունքներ էին ու իրականում ներկայացում է էմիգրացիայի մասին, հա, ու այդտեղ բոլոր հավաքվածները էմիգրանտներ էին։ Դուք այնպեսի թեմա եք ընտրել իրականում, որը իրենց սիրտը խոցել է։ Այո, բայց ավելի շուտ կարոտ արտնացնելու, այնտեղ շատ հայեր կային, ովքեր մեզ վերջում ուզում էին տեսնել անպայման խոսել մեզ հետ, որովհետև շատ կարոտ էին հայ խոսքին բեմից։
ու այդ ամեն ինչը ինձ թվում է ազդեց իրանց վրա ու այն ներկայացումով, որով ներկայացել ենք, այդ ամեն ինչի միջով իրանք անցել են հաստատ։ Եկեք ասենք ներկայացման անունը եւ ինչպես ընտրվեց գործը։ Երկու ճամպրուկ դեպի Կանադա, այսպես է կոչվում պիեսը, Լայլա Նաբուլսիի բելգիացի գրող, ով պետք է գար Հայաստան, որովհետեւ իր պիեսը թարգմանվել է հայերեն, բայց ինքնաթիռի հանդեպ վախ ունի Լայլան, դրա համար չեկավ, մենք այդպես էլ չտեսանք, բայց ես նամակագրություն ունեմ իր հետ, որտեղ ինքը ասում է, այս գործը ձերն է, ինչ ուզում եք արեք, ոնց որ իմն է, այդպես էլ ձերն է։ Հրաշալի, հեղինակային իրավունքով թույլատրել է, որպեսզի։ Այո, անպայման այդ հարցը բարձրացեցի, որպեսզի հետո անախորժություն չբարձրանա։ Այնուհետև, գործը բեմադրվել է դեռ ամենասկզբում Մտորումների թատրոնում Գյումրի, այդտեղ էր ոնց որ պրեզենտացիան, այնուհետև Գոյի թատրոնում է բեմադրվել, Black Box-ում Սունդուկյանի ու տարբեր սաստավներով, բայց վերջնական սաստավով համաձայնվեց ինձ հետ գալ այդ ճամփորդությանը, խելագար դերասանուհիներն են։ Այո։ Այ հիմա հարցս ձեզ ուղղեմ, մի քիչ պատմեք կերպարի մասին, առաջարկի մասին, արդեն հյուրախաղի մասին ու փառատոնի։ Ձեզնից սկսենք։ Իրականում ինձ համար կերպարը այն կերպարներից չէր, որոնք ես սովորաբար խաղացել եմ եւ խաղում եմ, ինչը ել ավելի էր հետաքրքրացնում process-ը ինձ համար, որովհետեւ միշտ հետաքրքիր է խաղալ այնպիսի կերպար, որը դու մինչ այդ չես խաղացել, մանավանդ երբ առաջին անգամ պիեսը բացում ես եւ վերևում գրված է ձեր կին։ Ահա, շատ հետաքրքիր է։ Հա, իրականում sense Հետո նայում ես հայելու մեջ, հետո ուզում ես գրես Յուրայի, ինչն է։ Յուրա ջան, ինչ էի արել քեզ։ Այդքան մեծ է երևում։ Հայ իրականում ներկայացումը գրված է մոնո։ Ահա։ Այո, իրականում երեքս էլ խաղում ենք նույն կնոջ, նույն կերպարը, բայց միևնույն ժամանակ տարբեր զգացողություններն ու տարբեր վերաբերմունքները սիտուացիաներում, հիշողությունները, Փաստերը, մեկը կա ով միշտ մայրն է, այսպես ասեմ, որովհետև ընտանիքով մայր մեղուն է ու մնացածը արդեն։ Բայց բացի այդ կերպարից ընթացքում մենք նաև մի քանի այլ կերպարներ ենք խաղում, օրինակ ես եւ Ջուլիան խաղում ենք զինվորի կերպար, խաղում ենք երեխաների կերպարները, խաղում ենք երեքս էլ մի տեսարանում խաղում ենք տարբեր երկրների նախագահներին, քաղաքական տեսարան, փոքրիկ կոմեդիոն մաս կա, որտեղ մեծ երկրների լիդերները փորձում են կիսել երկրագունդը մասերի։ Սահմաններ գծել այսպես։ Եթե ինչ պիեսը համաշխարհային պատերազմի ընթացքի մասին է պատմում, թե ինչպես են Հունգարիայից փախստականները թողնում իրենց երկիրը, իրենց տունը վերցնելով ընդամենը 2 դատարկ ճամպրուկ, բայց ի վերջո սա համամարտկային խնդիր է, համամարտկային խնդիր է, այո, այդ իսկ պատճառով էլ հենց հայերը Այնտեղի հայերը, այնտեղի ինչու՞ չէ նաև ռուսները, Իսպանիայից կամ չգիտեմ, այնտեղ եվրոպական երկրներից մեր հանդիսատեսը շատ հուզվել էր։ Իսկ լեզուն բարիեր չհանդիսացավ, օրինակ, որ հայալեզու էր, բայց իսպանացիները նայում էին, նրանք հոգեվիճակն էին հասկացել։ Իրականում ներկայացումը մենք խաղում էինք 4 լեզուներով՝ հայերեն, ֆրանսերեն, ռուսերեն ու անգլերեն։ Այսինքն հիմնական լեզուները հայերենն ու ֆրանսերենն էին, այնտեղ փոքրիկ տեսարան կար, որ խաղում էինք ռուսերենով ու անգլերենով, այդ քաղաքական գործիչների տեսարաններ, ընդգծելով իրենց երկրի պատկանելությունը, այսպես ասած։ Հիմնական ներկայացումը, քանի որ խաղում ենք հայերեն ու ֆրանսերեն, ու մենք ֆրանսերեն բացարձակ ոչ մի բառ չի Այ դա է ուզում հարցնել, հեշտ է Սկզբում Այդ ինձ թվում է մի փոքր ավելի Յուրայի օգնության շնորհիվ ենք մենք կարողացել հաղթահարել, որովհետեւ իրականում ես կներես փոքր հիմք ունեմ, ուզում եմ դա էլ նշեմ, որովհետեւ Սերժ Ավետիքյանի երկլեզու արվեստանոցի առաջի շրջանավարտն եմ, հա, ու ֆրանսերեն սովորել եմ մի տարում, իհարկե հիմա այնպես չի որ շատ մաքուր խոսում եմ, բայց դրամատուրգիայի հետ աշխատելուց կարողանում եմ պրպտել, մաքրել, քիչ թե շատ սովորեցնել, իրանք կասեն, լիքը ֆրազաներ իրանց կյանքամ է անգամ, իրանք այդպես հաճախ օգտագործում էին, թե Վալենսիայում, թե այստեղ։ 4 լեզու էր, բայց կար ծիտրեր ռուսերեն, որ քանի որ ռուս համայնքը ավելի
մեծ էր։ Չնայած որ հանդիսատեսը վերջում ասաց, որ ընդհանրապես տիտրերին չի դիտել, իրենք չէին հասկանում, թե մենք ինչ էինք խոսում, բայց իրենց հոգուն կոպել է ու մենք միշտ հանդիսատեսին, երբ որ խաղում էինք, հարցնում էինք հայերենի ու ֆրանսերենի տարբերությունը զգում էին իրենք ու ասում էին, որ շատ նման է հայերենն ու ֆրանսերենը որպես լեզու ու իրենք չէին էլ հասկանում, երբ ենք մենք հայերեն խոսում, երբ ենք մենք ֆրանսերեն խոսում, այդպիսի կարծիքներ են եղել։ Ես հաճախ էի այդպիսի հարցեր տալիս մարդկանց, ովքեր հայերենը լսում էին, որովհետև մենք մեր մեջ խոսում էինք հայերեն ու բարձր։ Մեր կաշկանդվելու։ Ու Իվան Գավրիլովը, ով մեր ընկերն ու հետո համաձայնվեց նաև մեր պրոդյուսերը լինի, էս մեր տրուպայի, ինքը ասեց, որ շատ սիրուն է հայերենը, ասեց, որ ֆրանսերենի նման սիրուն։ Հա ինքը ասում էր իմ ազգանունը Գավրիլով չի, իմ ազգանունը Գավրիլյանն է։ Ինքը լիքը հայերեն ֆրազաներ։ Գնացել եք հայացրել եք մարդկանց։ Հայապիկացվել էր իդե։ Իրականում հա ու որ ասացիք սոցիալական խնդիր մեզ դիպլոմ են շնորհել, որի մեջ գրված է որ նրանք մեզ համարում են սոցիալական թատրոն, անվանում են սոցիալական թատրոն եւ հետագայում գրանտներ եւ այլ միջոցներ ստանալու համար այս դիպլոմը ձեզ շատ կօգնի սոցիալական թատրոնն էլ համամարտկային բարձր խնդիրներ բարձրացնող ոնց որ հրաշալի։ Ես նկատում եմ նաև մրցանակ ու շատ հետաքրքիր տեսքով մանդարին։ Այո, վալենսիական նարինջն է, քանի որ Վալենսիան հայտնի է իր նարինջով, փորձել են այսպիսի մի բան ստանալ, բայց ինքը իրականում նարինջից ծանր է շատ։ Ոնց որ մենք կանեինք մեր նուրը որպես, հա, հայկական իրենք արել են նարինջով շատ հետաքրքիր մրցանակ։ Եվ իհարկե դիմակներ վրան։ Շնորհավորում եմ, իրականում շատ կարևոր գործ եք կատարել, որովհետև Հայաստանն եք ներկայացրել ու պատվով եք ներկայացրել ու այնպես է կարել, որ ձեզնով ոչ միայն ոգևորվել են, այլ սկսել են նաև հայերի հանդեպ հաուշացում։ Դուք ոչինչ չխոսեցիք, ուզում եմ իմանալ ձեր տպավորությունները ու ընդհանրապես կարևոր ասա։ Ամենակարևորը ասա։ Որ մեկ հատվածը մի Ուրեմն ես ասեմ դու շարունակ։ Չէ, ես կսկսեմ։ Կարևոր է նշել, որ տպավորությունները այնքան մեծ են եղել, որ մենք անցել ենք եզրափակիչ փուլ։ Մենք եւ Բարսելոնայի թիմը, Բարսելոնայի, այսպես ասած, թատերախումբը, ոչ թե թիմը։ Եվ մենք սպասում ենք նորությունների հնարավորության դեպքում, եթե հաղթենք, եւ հավանականությունը մեծ է, որ կարող ենք հաղթել։ Մենք կրկին գնալու ենք Իսպանիա եւ կրկին խաղալու ենք այս ներկայացումը։ Գաստրոլ են ապահովելու մեզ, հյուրախաղեր, այսինքն այդ հաղթանակը ձեզ բերելու է նոր ճանապարհ, նոր ուղի։ Այո, եւ գաստրոլները հնարավոր է որ լինի մի քանի քաղաքներում եւ իհարկե մենք ոչ մի ծախս չենք անում այս դեպքում։ Դուք հասկանում եք, չէ՞ որ մենք հենց հիմա ամբողջ հոգով ու սրտով ցանկանում ենք, որ դուք հաղթեք։ Որտեւ դա նաեւ կլինի մեր հաղթանակ ու շատ ուրախ կլինենք, որ տենց երկար ճանապարհ ունենաք գաստրոլային ու գաք հետո այստեղ մենք էլ պատմենք այդ ճանապարհի մասին։ Մերսի շատ։ Ապրեք շատ իրականում Մի բան էլ կներեք ասեմ, շատ շնորհակալություն եմ ուզում հայտնել Յուլիա Վաշենկոյի թատրոնին, որովհետև այնտեղ ենք խաղացել եւ ամբողջ փառատոնի բերը նրա ուսերին էր եւ ասեմ, որ փառատոնը կազմակերպվում էր առաջին անգամ։ Մենք նրանց առաջին ոնց որ sense գործընկերներն ենք, այո։ Այնտեղ կար Գերմանիայից, Ֆրանսիայից, Իսրայելից թիմեր, շատ երկրներ։ Այս անգամվա ծախսը դուք եք հոգացել ինքներդ։ Այո։ Ես անգամ այդպիսի մարդիկ էի փնտրում, ովքեր ծախսը կարող են իրենց հոգալ։ Սիրելի մարդ, բայց տեսեք ինչ նվեր ստացան իրականում վերջում։ Հա, այդ շատ լավ նվեր։ Ոչ մի գումար այդ արժեքը չունի, ինչ որ Էդեյասելու որ այդ էմոցիաները ապրել են այդ օրերում։ Մանավանդ որ 3-ից դեպքում էլ, եթե չեմ սխալվում, չէ՞ որ 3-ից դեպքում էլ առաջին միջազգային փառատոններ։ Ոայ, գիտեք ինչ կա, ինչև դուք Ես Ռումինիայում եմ։ Այո, թատերական ինստիտուտում այս բազմաթիվ հնարավորություններ է տալիս ու աշնանը մենք գնացել ենք Ռումինիա, էլի հայերեն, ֆրանսերեն եւ ռումիներեն ներկայացում խաղալու։ Ու այդպես սա իմ երկրորդ միջազգային փառատոններ։ Իդեպ շնորհակալություն եմ ուզում հայտնել նաև թատերական ինստիտուտին, որովհետև մեզ տարածք տվել, մենք դեռ նորաստեղծի երիտասարդ թատերախումբ ենք ու չունենք տարածք, դրա համար մեկ-մեկ օգտվում ենք մեր ընկեր թատերական ինստիտուտից։ Փորձեր իրականացնելու համար, դե քանի որ տրամադրում են ու ամեն ինչ
ինչպես տեսնում ենք հրաշալի է լինում։ Ես էլ եմ հայտնում շնորհակալություն թատրոնի եւ կինոյի պետական ինստիտուտին, որ այսօր ուսանողը ունի այսպիսի հնարավորություններ, սա շատ կարեւոր է։ Մեր ժամանակ ճիշտն ասած մենք չունեինք։ Մենք լսարանից լսարան էինք գնում հյուրախաղալու եւ այդպես որ լսարանը որ տրամադրեցին այդ լսարանում է խաղացինք։ Այնպես որ այսօր այո, այսօր կան կապեր, կան լայն հնարավորություններ, որպեսզի երիտասարդները իրենց գործը սիրող, իսկապես ազնիվ կատարեն իրենց աշխատանքը եւ այն ներկայացնեն տարբեր հարթակներում։ Մենք էլ ուրախանանք ու եթերից լուսաբանենք, ձեզ ուզում եմ սրտանց հաջողություններ մաղթել, սրտանց շնորհակալություն եմ հայտնում, որովհետեւ ձեր կատարած գործը ուղղակի երիտասարդական չէ, այլ նաեւ բոլորիս պատիվն է, ու ինչպես նշեցիք, նաեւ հանրային նշանակություն ունի ներկայացումը, սոցիալական նշանակություն ունի, ու եթե անգամ այդ հանդիսատեսից մեկ հայ որոշի ներկայացումից հետո վերադառնալ, հավատացեք, դա արդեն մի մեծ գործ է, որ դուք կատարում եք։ Ապրեք Յուրա ջան։ Ձեր շնորհակալություն հրավերի համար, հուսանք, որ խաղաղությունն ու լեզուների տարբերությունը մեզ չի խանգարի շփվել տարբեր մարդկանց հետ, վերադարձնել հայրենիք ու ծանոթացնել մեր ավանդույթներին, մեր մշակույթին։ Երբեք չի խանգարի, մենք կսպասենք ձեր նոր հաջողություններին լուսաբանելու համար։ Պայման կգանք։ Շնորհակալություն, thank you, merci. Спасибо. And spasibo. Gracias. Այո, սերը լեզու չի ճանաչում, էմոցիան նույնպես, արվեստը նույնպես, եթե ստեղծում ես իրական արժեք, հանդիսատեսի սրտին ես դիպչում, ամեն ինչ երկրորդական է դառնում։ Նրանք զգում են քեզ, հասկանում են, հուզվում են կամ մտածելու տեղիք է տալիս ամենը։ Հենց սրա մասն է բարձր մշակույթն ու արվեստը։ Այսօրվա համար նախատեսել ենք այսքանը, մնացեք բարով։